Ողջույն, Միլայի խոհանոցը ձեզ է ներկայացնում տնական համեղագույն փամփլի կարկանդակի բաղադրատոմս։ Եվ այսպես, դրոժին ավելացնում ենք շաքարավազ, գոլջուր թողնում ենք հասունանա։ Թասի մեջ կոտրում ենք ձու, աղ, բուսայուղ ենք ավելացնում, հասունացած դրոժը, ջրիկ մածուն և նույն մածնի բաժակով գոլջուր։ Ալյուր ավելացնում ենք ընդհատումներով, այնքան որ ստացի ձեռքերին կպչող փափուկ խմոր, թողնում ենք հասունանա։ Կարտոֆիլը մաքրում, կտրատում, ջուր ենք ավելացնում և աղով խաշում ենք, մինչև որ դառնա փափուկ։ Տրորում ենք, դարձնում խյուս, վրան սոխառած ավելացնում, կանաչի, համեմունքներից աղ և կարմիր պղպեղ։ Հասունացած խմորը դատարկում ենք սեղանին, բաժանում 50-60 գրամանոց գնդիկների, ձևավորում կարկանդակները, առատ բուսայուղի մեջ տապակում։ Կարկանդակը հանում ենք թղթե անձեռոցիկի վրա ավելորդ յուղից ազատվելու համար։ Բարի ախորժակ, վայելեք այս անուշությունը։ Բաղադրաչափերը տեսանյութի տակ։